Տիգրան Աբգարյան մարտական պատրաստության ակումբը ապրիլյան պատերազմի հերոս Տիգրանի եղբոր Ժորայի նախաձեռնությամբ կազմակերպել է մարտական պատրաստության ճամբար։ Շախուսն առաջ իմ հետևիցս քայլով մար։ Ռազմական ոլորտի ավագ սերնդի մասնագետները փորձն են փոխանցելու կրտսերներին, որոնց վստահված է երկրի ապագան։ Ռազմական գիտելիքներ փոխանցենք մեր երիտասարդներին, որը փոխանցելու են մեր նախնական զինվորական պատրաստության ուսուցիչները։ Ու նաև լինելու են իրենց մեջ մարդիկ, ովքեր որ գնացել են այս պատերազմին, ապրիլյանին են մասնակցել, արցախյանին, ովքեր որ բավական շատ ճանապարհ են անցել ու իրենց գիտելիքը նաև փոխանցել են մեր երիտասարդներին։ Սա ամենաքիչն է այն ամենից, ինչ պետք է իմանալ կամավորագրվելուց ու առաջնագից մեկնելուց առաջ։ Գիտենաք, թե ինչպես դատարեցնել արդակին արյունահոսությունը, երբ որ վնասված հյուսվածքներ կան, վնասված անոթներ կան և այլուն արդահոսում է դուրս։ Ճամբարը պաշտպանված է 4 մասի, այսինքն մարտավարություն, քարտեզագրություն, առաջի բուժօգնություն ու ոչ մնալու արվեստ, կարելի ասել, որ մարտի դաշտում բոլոր գտնվող մարտիկ կոնկրետ իմանան ինչ է իրենց խնդիրը, այդ խնդիրը կարողանան կատարել։ Մարտական ճամբարում նաև աղջիկներն են։ Հայուհիները պատրաստվում են իրենց եղբայրների և սիրելիների կողքին լինել նաև մարտի դաշտում։ Լարիսան նրանցից մեկն է։ Ճամբարի կարևորությունը կարելի է նշել նաև, որ ոչ միայն պետք է սովորենք տիրապետել զենքին, այլ նաև առաջի բուժողության դասընթացներ։ Մասնագետների պակաս ճամբարը չի ունենա, բայց տեխնիկական հագեցվածության խնդիրը լուծելու համար աջակցության կարիք ունի։ Ճամբարային մարզումներից հետո երիտասարդները պատրաստ կլինեն համալրելու զինված ուժերը։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, ժամը լրատվական։